Սլակները հիմնականում դեպի ռազմական ոստիկանության պետն են ուղղվում, որպես այսպես մեղավոր ինքն է մատնանշվում հատկապես մամուլում, դուք որպես գլխավոր շտաբի պետ ինչ կասեք, ինչ գործառույթ ունի կանխարգելման հարցում ռազմական ոստիկանությունը, եւ ինչպես կգնահատեք նաեւ Արթուր Բաղդասարյանի աշխատանքը, որովհետեւ մենք տեսնում ենք այսօրերին աղմկահարույց որոշակի հրապարակումներ նրա հետ կապված, եւ երկրորդը մենք պարբերաբար լսել ենք, որ պնդումներ զինված ուժերից, որ բանակում արտոնյալներ չպետք է լինեն, բայց մենք տեսնում ենք, որ կան, եւ վերջին դեպքերը դրա մասին են նաեւ խոսում։ Շնորհակալություն ռազմական ոստիկանության, ռազմական ոստիկանությունը ենթարկվում է ոչ գլխավոր շտաբպետին եւ գնահատական ես չեմ տալու ռազմական ոստիկանության աշխատանքների հետ կապված։ Մենք համագործակցում ենք ռազմական ոստիկանության հետ, կոնկրետ ռազմական ոստիկանության վարչության հետ կապված վիճակում։ Կադրային հարցերը կամ իսկ հարցերը գլխավոր շտաբպետի իրավասության ներքո չի։ Արտոնյանը հետ կապված այո, աշխատանքներ տարվում են հատուցիչապ եւ հաշվառումներ ունենք, տանում ենք բոլոր եւ օպերատիվ ճանապարհով ստացած եւ զորամասերում աշխատողներ եւ այդ ուղղությամբ բավականին աշխատանքներ տալու են։ Կոնկրետ ինչ աշխատանքներ ինձ թվում է սանձարժողովներին ներկայացվել ժամանակ բավականին մանրամասնացի որոշ դեպքեր, չեմ ուզում որպեսզի բացենք այն ռազմավարությունը, որը տանում ենք այս պայդրությամբ։ Շնորհակալություն, բանկիր Բանդավցյան, Հանարեկը, այնուհետև մեկը, այնուհետև նորից, եթե ժամանակ, այո։ Շնորհակալություն Նարեկ Իրակոսյան, Ֆակտոր TV, պարոն Դավթյան, այդպես էլ չենք հասկանում, թե զոհերի պատճառները, մահերի, հա, պատճառները ո՞ն են այս ոչ մարտական գործողությունների խաղաղ պայմաններում, գոնե դուք, հա, ձեր կառույցի իրավ ունի դրած այն խնդիրը, որ այլևս զոհեր չունենան, ի՞նչ աշխատանք է տարվում, ի՞նչ ռազմավարություն է մշակում։ Եվ երկրորդ հարցը կապված զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմատեխնիկագրական բաժնի պետի պաշտոնը զբաղեցնող Արթուր Գալստյանի անվան հետ կապվող բիզնեսների մասին է, մասնավորապես տեղեկություններ կան, որ նրա քենին 30 միլիոն դրամի մրցույթում է շահել պաշտպանության նախարարության հայտարարած մրցույթում, ինչպես նաև նրա անունը ակտիվ շրջանառվում է Օրսիս Արմսի հետ, որ նաև հովանավոր է, նրա շնորհիվ է այն հայտնվել պաշտպանության նախարարությունում, նաև այդ սխալ սարքերը բերել եւ հիմա սպառնում են Հայաստանին Ռուսաստանով, խնդրում եմ մեկնաբանել։ Պաճառների վերաբերյալ, այո, պաճառներից 13 զոհից 8-ի պատճառը մենք հստակ գիտենք եւ այդ ուղղությամբ զբաղվում ենք, որից 4-ը հիվանդության հետ կապված, 4-ը դժբախտ պատահարի հետ կապված, ընդ որում դժբախտ պատահարի հետ կապված վերջի 3-ը ցենյալոսկի տակ մնացած ազդակազմի մասին են, այդ ուղղությամբ հստակ եւ պատճառը կա եւ հետեւանքները եւ աշխատանքները վերաբերյալ կատարում ենք։ Մնացած ուղղությամբ, որոնք վերաբերում են ինքնասպանության հասցնելու կամ այլ պատճառներով զորի հետ կապված, բոլորի վերաբերյալ հարուցված քրեական գործեր են, քրեական գործեր շրջանակում ինձ թվում պատասխանները բոլորը կլինեն։ Մեր մասով, որը որ մենք ի հայտ ենք բերել փերիչները, որը նշեցի սպաների պատժման հետ կապված, զորացրման, տեղափոխման, այո, որտեղ մենք ի հայտ ենք բերում տարողական նյութերով բաստողումներ, բացի կոնկրետ այդ սպաներին պատժելուց, մենք շրջաբերականով այդ բոլոր նկարագիրը պարբերաբար շաբաթը մեկ անգամ ոչ պակաս ամբողջ զինված ուժերի հրանտարական կազմին տեղեկացնում ենք կատարված դեպքի նկարագիրը, ծնող պատճառները, նաև կամ կարգադրական կարգով, որտեղ պետք է կարգադրական, կամ առաջարկի կարգով, որպեսզի իրենց իրավարության սահմաններում որոշումներ կայացնեն հրանտարան տեղում, անեն, այսինքն դասեր քաղեն եւ այդ դեպքերը բացառեն։ Ամեն շաբաթ ոչ պակաս ամեն շաբաթ կատարում ենք, իսկ դեպքերի դեպքում 1-2 օրվա ընթացքում կամ ըստ պատրաստության նյութերի մենք տալիս ենք, չենք սպասում, որ ամբողջ պատկեր պարզ լինի։ Տեսանք, որ այս կոնկրետ թերությունը եղել է առկա է։ Դա միանգամից բոլորին զորքերին ասում ենք, այս թերությունը այստեղ առկա էր, որը բերեց կամ կարող էր բերել կամ նպաստ էր տվյալ հանգամանքի իրականացմանը, շտաբ միջոցը ձեռնարկեք, որպեսզի ձեր ոք դա ուղղեք կամ վերացնեք տվյալ թերությունը։ Այո, այդպես աշխատանքներ տարում են։